Լևոնյան, Արմեն Քոչարյան, Արմեն Քոչարյան։ Պարոն Սարգսյան, Արմեն Քոչարյան ներկա է դահլիճում։ Եղբայր, հələ մի վայրկյան։ Մի վայրկյան հələ, ժողովուրդ։ Արմեն Քոչարյան դահլիճում է, թե ոչ։ Ձեր թիմակիցները որ լռեն, կհասկանանք, դահլիճում եք, թե չէ, պարոն Քոչարյան։ Պարոն Քոչարյանի բարձրախոսը մի ասեք, իր ելույթի հերթն է։ Սխմեք, որ միանա այդ, առանց սխմելու չի միանում։ Ասում է, նոր ասում է, էլի կարմիր լույսեր ա վառում, դրա համար է ասում։ Նախ անդրադառնամ, որ ասում եք Արցախցուն, պարոն Լեոնյան, փուշ եք հանեմ մատից։ Այդ արցախցու տունը, տեղը, հողը, ստեղծածը, արածը հանձնել են ձեր քաղաքական ղեկավարները։ Լռեք, թողեք խոսամ։ Լռեք, թողեք խոսամ։ Հանձնել եք, հիմա փուշ եք հանում։ Մարդու տուն, տեղ, սաղ թողել են, եկել են, հասել են, ստե փուշ ենք հանում մատից։ Այդ նույն ձևով էլ տրանսպորտի համար էիք ասում, ասում եք, բան ենք արել, էժանացրել ենք։ Դուք թանկացրեք, դուք ինչ, յանում թե էժանացրել եք, ինչ եք արել, դուք ոչ մի բան չեք արել, դուք հանձնել եք, մատից է փուշ չեք հանել։ Ձեզ ոնց պետք է, ոնց որ հիմա այս մանկապարտեզների հարցով շոու եք սարքել, նույն ձև էլ այդ փուշերն եք հանում, էլի, ում որ պետք է։ Երկրորդ, այդ որ դուք ասում եք, եթե ճիշտ, եթե, մի ներողություն, եթե ամեն ինչը ճիշտ լիներ, դուք նստած կլինեիք այստեղ։ Դուք ոնց որ մոռացել եք, դուք ինչպես եք այդտեղ հայտնվել, ապօրինի։ Մարդիկ ընդդիմադիր ձևանալով եկել միացել են ձեզ եւ անասնագողությունով քվեարկել եք, քաղաքապետ եք անօրինական ընտրել։ Այդ տենց եք այդտեղ նստած։ Եվ այո, ճիշտ եք ասում, քաղաքացին է գնահատականը տալու։ Քաղաքացին իր գնահատականը տվել է թե Գյումրիում, թե Փարաքարում, թե մնացած համայնքներում, որտեղ որ փորձել եք ապօրինի։ Լռեք դուք։ Լռեք դուք, տոլար չի, ահա մի հատ կոռեկտ Պարոն Քոչարյան, մի հատ ձեզ կառավարեք, պարոն Քոչարյան։ Պարոն Քոչարյան, մի հատ ձեզ խնդրում եմ, կառավարեք։ Այդ հանձնաժողովները, որ ստեղծում եք, այս ձեր ձեր գործընկերները այդ հանձնաժողովներին չեն ներկայանում, արհամարհում են։ Այդ դրա համար եք ստեղծում այս հանձնաժողովները։ Այո, այդ որ ասում եք քաղաքացին է տալու, այդ քաղաքացուն տեսել ենք ոնց եք այս նույն մանկապարտեզների խոստումն է տալու, մասիվում հավաքել եք եւ ու բան եք կիրառել, ռեժիմը Արա, թող խոսան, չես հասկանում, որ չի կարելի։ Հարգելի գործընկերներ, հարգելի գործընկերներ, Տիկին Խաչատրյան, խնդրում Այդ նույն մանկապարտեզների աշխատողներին հավաքել եք մասիվ, այդ տենց եք էս ատեղ նստած։ Եվ քաղաքացին այո տալու է ձեր գնահատականը։ Այսքանը։ Հայկ Միրզոյան։